Albion եզակի նորարական տեխնոլոգիա ներդրումը Հայաստանում GeoProMining ընկերության ակտիվների արդիականացման մասշտաբային ծրագրի մասն է։ Albion տեխնոլոգիայի օգտագործման լիցենզիան Արարատի ոսկու արդյունահանման ֆաբրիկային տրամադրելու վերաբերյալ համաձայնագիրն էլ ստորագրվեց նախագահի և կառավարության անդամների ներկայությամբ։ Շատ կարևոր է, որ այսպիսի ծրագրեր իրականացվում են Հայաստանի մարզերում, և սա ևս մեկ անգամ հաստատում է մարզերի տնտեսական համագործակցության զարգացման հստակ քաղաքականությունը։ Ուզում եմ նշել, որ այս ծրագիրը շատ կարևոր ներդրում է նաև երկրի ինովացիոն տեխնոլոգիաների զարգացման առումով, որովհետև ծրագրում ներառվելու են ինովացիոն լուծումներ։ Հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Իգոր Լևետինի կարծիքով նախագիծը մեծ նշանակություն կունենա հայ-ռուսական տնտեսական համագործակցության համար։ Լևետինի ողջունի խոսքը փոխանցեց Հայաստանում Ռուսաստանի դեսպան Վյաչեսլավ Կովալենկոն։ Albion-ը գունավոր մետաղների կորզման նորագույն տեխնոլոգիա է, մշակված Extrata Technology ընկերության կողմից։ Հայաստանը աշխարհի երրորդ պետությունն է, որտեղ ներդրվում է այս տեխնոլոգիան՝ Դոմինիկյան Հանրապետությունից և Իսպանիայից հետո։ Այն հնարավորություն կտա զգալի չափով մեծացնել մետաղի կորզումը սոթքի հանքավայրի դժվար կորզվող սուլֆիդային հանքաքարից։ Ընկերության ներկայացուցիչները հավաստիացնում են, արդիականացման ծրագրով նախատեսված միջոցառումները համապատասխանում են միջազգային բնապահպանական չափանիշներին, մարզի սոցիալ-տնտեսական զարգացումն էլ նոր փուլի մեջ կմտնի։ Արտադրության արդյունավետության բարձրացմանը և հզորությունների ավելացմանը ուղղված ներդրումները կնպաստեն տարածաշրջանի սոցիալ-տնտեսական զարգացմանը, պրոֆեսիոնալ մասնագետների և շուկայում առաջատար գործընկերների միջազգային փորձագիտական գիտելիքները կօգնեն հասնել ակնկալվող արդյունքներին սահմանված ժամկետներում։ Մենք շուրջ մեկ տարի աշխատում ենք GeoProMining ընկերության հետ։ Albion տեխնոլոգիաները ինքներս ենք մշակել։ Սրանք առաջատար տեխնոլոգիաներ են։ Մենք երաշխավորում ենք, որ աշխարհում դեռևս մշակված չէ էկոլոգիապես ավելի մաքուր և անվտանգ տեխնոլոգիա, քան Albion-ն է։ Եթե այսօր գործող տեխնոլոգիան թույլ է տալիս ստանալ տարեկան մինչև 40,000 ունցիա ոսկի, ապա Albion-ը այդ ծավալները կհասցնի մինչև 150,000-ի։ Արարատի ոսկու արդյունահանման նոր Albion ֆաբրիկայի հիմնարկելքի արարողությունը կատարվեց այսօր, իսկ ֆաբրիկան շահագործման կհանձնվի 2013 թվականին։ Այս տեխնոլոգիաներով տարեկան մոտ 1 միլիոն տոննա հանքակար է վերամշակվելու։ Նոր գործարանի կառուցման ընդհանուր արժեքը գնահատվում է 100 միլիոն դոլարից ավելի, բայց ընկերության նախագահի խոսքով ծրագրի իրականացման ընթացքում գումարը կարող է ավելանալ, քանի որ ծրագիրը բազմաշերտ է և ընդգրկում է տարբեր ոլորտներ։ Կարնե Մանգասարյան, Հովանես Քյոսեյան, Երկիրն այսօր, Արարատի մարզ։